Ժողովրդական արվեստի թանգարանում բացվեց Գառնիկ Մելիք Կարապետյանի գեղարվեստական լուսանկարների հետմահու ցուցահանդեսը։ Այն երկնքից երկիր խորագիրն ունի։ Հավաքվել են Գառնիկի ընկերները, հարազատները, դասախոսները, մարդիկ, ովքեր տարբեր առիթներով հանդիպել են լուսավոր, ստեղծարար, հայրենասեր, ընկերասեր նկարչի հետ։ Ցուցադրությունը նվիրված է Գառնիկ Մելիք Կարապետյանի 38-ամյակին։ Սահակ Տրոյանը լուսանկարների հեղինակին դասավանդել է Մանկավարժական համալսարանի կուլտուրայի ֆակուլտետում։ Շատ արագ ինքը իրա ոճը գտավ, այստեղ դուք տեսնում եք այդ նկարներից, աստղերը երկնքում, սկզբից ինքը ուղակի նկարում էր, հետո սկսեց անիմացիա սարքել, բոլորը զարմացած էինք, մնացի, ինչքան ինքը նոր տեխնիկական գործարանում էր, հետո սկսեց կայծակներ նկարել, ու դրանում հասավ շատ հետաքրքիր ռեզուլտատերի։ Գառնիկ Մելիք Կարապետյանը նկարել և մշակել է Հայաստան աշխարհ ֆոտոֆիլմաշարը, մասնակցել է ցուցահանդեսների, մրցույթների, նա աշխատել է Շողակաթ հեռուստաընկերությունում, Օրտֆիլմում, Բարս մեդիայում հանրային հեռուստաընկերության պատվերով նկարված «Իմ բանակը» բազմասերիանոց վավերագրական ֆիլմաշարի օպերատորներից էր։ Կյանքի վերջին տարիներին կաշեգործությամբ է զբաղվել։ Craftman կաշեգործական բրենդն է հիմնադրել։ Նրան ճանաչող մարդիկ նշում են, որ չնայած զին հաշման դամ էր, հենաշարժողական խնդիրներ ուներ, բայց ցանկացած գործ անում էր անտրտունջ, սիրով, նվիրումով։ Վերջին տարիները, երբ որ ինքը արդեն կաշվեգործեր սկսեց յուրատեսակ պատրաստել, այդտեղ ասեցինք, չէ Գառնիկ, վերջը դու պիտի դառնա ժողովրդական վարպետ, որովհետև այսպիսի գործեր ամեն մեկը չի կարողանում անի։ Հայակապ մարդ, հայակապ տղա և փաստորեն հայակապ լուսանկարիչ, որը շատ լավ տիրապետում է և գրաֆիկական հասկացողությանը, և կոմպոզիցիային, և գույնին։ Շատ ափսոս, որ այդպես պատահեց։ Գառնիկ Մելիք Կարապետյանի մայրը Գայանե Նիկողոսյանը շնորհակալական խոսք ասաց ցուցադրության կազմակերպիչներին, ժողովրդական արվեստի թանգարանին, Գառնիկի ընկերներին։ Նա պատմեց, որ Գառնիկը հպարտությամբ ասում էր, որ Կոմիտասի ծննդյան օրն է ծնվել։ Նրա երաժիշտ ընկերները Կոմիտաս ներկայացրին։